Հայաստանի պետական գույքի կառավարման կոմիտեն վաճարկի է հանել մի քանի ավտոմեքենա, բնականաբար, աճուրդի համված ավտոմեքենաները 5 տարի թվի արտադրության են եւ օկտագործած։ Արմլուլ լրատվականը տեղեկացավ, որ վաճարկի է հանվել բարձր տեխնոլոգիական արտունաբերության նախարարության 2005 թվականի արտադրության Range Rover Sport Magna-ի ավտոմեքենան։ Մեզ հայտնի դարձավ նաեւ, որ ավտոմեքենայի մեկնարկային գինը կազմում է 6.500.000 դրամ։ Նախավճարը 325000 դրամ։ Ի դեպ ավտոմեքենան գտնվում է կառավարական երկրորդ տան ավտոտնակում։ Նկատենք, որ ավտոմեքենայի տեխնիկական վիճակի մասին որևէ տեղեկություն չկա նշված։ Բացի այս պետական գույքի կառավարման կոմիտեն աճուրդի է հանել նաև ֆինանսների նախարարության Nissan Pathfinder ավտոմեքենան, որը 2006 թվականի արտադրության է։ Իսկ ավտոմեքենայի գնահատված եւ մեկնարկային արժեքը կազմում է 2.653000 դրամ։ Մեզ հայտնի դարձավ նաև, որ ավտոմեքենայի շարժ ջիջը եւ փոխանցման դուփը բավարար վիճակում է, թե եւ ཐապքի վրա կան վնասվածքներ։ Արմնուլ լրատվականը տեղեկացավ նաեւ որ վաճարկի է հանվել Վայոց Ձորի Մարսպետյանի հաշվեգշրում գտնվող 2007 թվականի արտադրության VAS 21 մագնիշի ավտոմեքենան, որի մեկնարկային արժեքը կազմում է 440000 դրամ։ VAS 21 ավտոմեքենան ունի սպիտակ գույն, հետեւի ողմի չեն առսարք են ཐապքի վիճակը բավարար է եւ մի քանի տեղ փոս ընկած է։ Հիշեցնենք Հայաստանի նախագին վարչապետ Հովի Աբրահամյանն էր, որ հանձնարարեց անցնել խնայողությունների ռեժիմին, եւ նրա հանձնարարականից հետո բոլոր գերատեսչությունները լծվեցին իրենց հաշվեկշրում գտնվող տրանսպորտային միջոցների կրճատման գործընթացին։